Ողջույն, մարտի 3-ն է, այ այսօր առաջի անգամ Քամու հետ Գարնան հոտ եկավ, ու ձներն էլ անսպասելի արագ սկսեցին հալել, լնայեք ինչ է կատարվում, սա հալել է, այս Աճարան փողոցն է, որ մեքենաներ են գնում, ֆուտբոլիստները չկան, Հերվի այդ մշուշին մի նայեք, դա հաստատ հիմա գոլոշիացումն է, որտեղ պարզ եղանակա, ծտերը այդ զգում են, երկում են, այս մեքենաները որ սուս մնային, ես էլ մեքենաների հետ, միատել ենք նույն տեղը, ժամը 6-ն է, այս ենց է արևը, տենում եք, մտել է մշուշների մեջ, ու ֆուտբոլիստներն են եկել, ուղղակի էլի զարմանում եմ, գիտեք, ես ոնց ես ահավոր քանակի ձունը, մեկ-երկու օրում համարա լրիվ վերացավ, հիմա գնում եմ Կոմիտաս, ես էլ երեկվա տեղեր է եկան, քիչում եք, ստեղ էին նկարահանում, ես որ առայա գրած գլխին, ես էլ գրիբա հետև է այդ խաշմերիկնա, վրացական փողոցի այդ խաշմերուկը, ես կանգարնա, ընդեղ էլ խաշմերուկնա, պապազյան է այդ խաշմերուկը, այնտեղ պապազյան փողոցնա, ես էլ Կոմիտաստ, պապազյանից վերև, աստովին, համի արվեստ, գիտակիր հանութոչը, ես որ անընդհատ խցանումը ավելի հարմար է, սանց նկարել, գիտեք, ինձ որ դե դեղատուն, ես մեջտեղն ենք, Պապազյան ու Վաղարշան փողոցների, Կոմիտասի վրա, ընդեղ միտեղ են անտարային ձայներն էր մի վաղթ, ես էլ Վաղարշան փողոցնա, Սալի խանութը, որը պարզվեց հայկական բրենդը, բատայնա ստեղից ձախ չի կարել, իսկ ինձ ձախ էր պետք, գնամ կանգնեմ, հա, ես նորակառույց են, սիրուն շենքնա, ընդհանրապես դիմացի մայթից էի ցույց տալ ես շենքը, հիմա ստեղ շինանյութ խանութ է, ու Կոմիտասը դեպի ներքև, Մերգելյան ինստիտուտ, դիմացի մայթն էլ սենց պատմություն է, ես նոր շենքը, վայ ինչ հարմար է փողոցը անցնել, եկեք ես անցնեմ, ստեղ Վաստոչնի Կուխնյան է, հիշում եք չէ, ու սենց բարձանանք դեպի Վաղարշան փողոց, Կոմիտասով, ես Վաստոչնից հետո Gold Star, ես ինչ է գողանում եմ,
Esel cazben. Ուտին տասը պակաս, իմացակ որ դերենք, Կոմիտաս Գյուլբեկյան խաչմերուկ, Գյուլբեկյանը առաջվա Կուտուզովնա, իմա հաստատ կարամ ասեմ, որ գարուն է եկավ, տեսակ, որ ասմ էի գալու այչ էի կավատում, ես հաշեզբիսի բանկ աստեղ, Mesela ay çoğu vurdu. Yere bir gorç istun akınım hap etka. Yen tadırıl. Ender el a bank. Amerya bankın ander el. Gore şahmen raparakum el a karlısın. Ha en boş. Genüm eyin kanın tat. Են էլ կաշյան փողոցն անդեղից Այսօր սրանով եզրափակվենք, հայեր Լավ մնաք Ստեսնձս